Բարի օր, հետևորդներ ջան, բարի օր, բարի մարդիկ ջան, ոնց եք, ես էլ տեսնում եք աշխատանքից արդեն վերադարձել եմ, տանն եմ, ու ինչ եմ անում, այստեղ դեռ Նարինեի ուղարկած այդ չարազներից կա, ամեն ինչ էլ տենց մեջը կա, հետաքրքիր են շատ, հեսա մոտիկից էլ ցույց կտամ, ասեմ, որ մի աման միջանցքում է դրված, սա հիմա ես լցնում եմ, դնեմ այստեղ, մի հատ կոֆե խմենք ամուսնուս հետ, իհարկե էլի չենք ուտելու, բայց լցնեմ աչքները տենա ուտեմ, բայց դե գիտեք, Լիլիթը թարապես չի ուտում, Աշոտն էլ կմնա համը կփոխի, կփչանա, բրազիլական ընկույզ, հա, ոնց որ եղև չունենա, կլորիկ, ես պնդուկի եմ նմանեցնում։ Ամեն մեկից մի քիչ լցնեմ, խառը տենց, նույնն են, ուղղակի տարբեր սենց ցելոֆաններով են, տարբեր տոպրակներով են, սա ինչու լցրեցի, որովհետև բերում եմ դնեմ սառնարանը, սառնարանը ազատվեց, դնեմ սառնարանը սառատեղ թող մնա։ Մի քիչ էլ չիր լցնեմ այստեղ, առանձին եմ լցնում, չխառնվի, այս չամիչի տոպրակը իհարկե սա կփոխեմ, իմ պատրաստած բնական տնական չամիչները, ահա, չեմ ուզում խառնել չարազին, այսպես կլցնեմ, այս կողմի վրա էլ թուզ, թզի չիր կլցնեմ, լավ, խնձորի հետ ես, խնձորի հետ ես տանձի չիպսերից, սա էլ կոֆեի համար նախատեսված համեղությունները, կոֆեի սեղան դնեմ, կոֆե խմենք, հետո կտեսնեմ ինչ եմ սարքում, Մի տեսակ այսօր եղանակը մռայլ է, անպածա, ցուրտ, եկավ էլի տաք էր։ Այսօր էլ որոշել եմ, նոր որոշեցի, իհարկե, որ կարելի է էլեկտրական թոների մեջ կարտոֆիլ ու խոզի միս խորովել, համեղ կլինի, կարտոֆիլը փոքր տենց չափիները կընտրենք, այնքան համով է լինում կեղևով, կլորիկ, շատ համեղ։ Ու կարելի է ջուջը համալյայից էլ կանչել, գան նստենք, հանգիստ հաց ուտենք, խոսենք, զրուցենք, ուրախանանք։ Այս տարի էլեկտրական թոները քիչ եմ օգտագործել, ասեմ, որ շատ գոհ եմ, փրկություն է, ջեռոցում տեսեք դնում եմ, ջեռոցում երբ հավ եմ դնում կարտոֆիլ, ինքը այդ յուղի վառած հոտը լցվում է խոհանոցում, իսկ էլեկտրական թոներով ոչ ծուխ է դուրս գալիս, ոչ հոտ, շատ լավ է այդ առումով, նայած, իսկ թվում է մերը միջին չափն է, փոքրն էլ եմ տեսել, մեծն էլ, մերը միջին չափն է, հրանդին է կանչեմ, թող գա, դնեմ, սեղանին գա, Արի, անակնկալ է սպասվում, անակնկալ, կոֆե եմ դրե, ասի կոֆե տնեմ, մի հատ կոֆե խմենք, տենանք, ինչ ենք պատրաստում, ինչ ենք որոշում, արդեն որոշել եմ, կարտոֆիլ, էլեկտրական թոներով, խոզի միս, հենա հանել եմ, սա խոզի միսն է,
Հիմա խորովածի համար ենք պատրաստում։ Ես մի հատ ինչ եմ անում, լավ աղ եմ լցնում, մի լավ աղ, ցիտրոն, մի փոքր կարմիր պղպեղ։ Այս ամենը ես մի հատ լավ սենց տրորում եմ, ինչ հոտեկով է, մարզայի ցիտրոնի հոտը, որ վերջնա։ Ահա։ Այս թվում է մի քիչ էլ աղ լցնենք։ Շատ կարմիր պղպեղ չեմ անում։ Սա այսպես։ Էլեկտրական թոներով ենք դնում, էլեկտրական թոներով։ Սա միսը, հիմա կարտոֆիլները։ Տեսեք, բերել ենք փոքրիկ չափեր, այն որ իսկական խորովելու, որ Հրանտ, ինչի ավելի փոքրերը չես բերել։ Ուճուր չկար ավելի։ Կարտոշկա։ Ստեփանավանի կարտոշկեն է, չէ։ Մադեին Ստեփանավան, ինչ է լավն է, տափակ, երկարուկ։ Կարտոֆիլը մսից հեսա ավելի լավ կուտենք, շիշա և պետք է հերիքի։ Նա ջուրը փակենք թող լցվի ես կարտոֆիլները մի պահ փափկի։ Բացեմ, ջուրը թող գնա։ Ու նորից, բայց հեսա առանձին հատ կլվանամ կհանեմ։ Ահա, հիմա ու հերթով, կարգով մի հատ լավ նորից մաքրենք։ Հիմա հատ եմ մաքրել լվանալու։ Կարտոֆիլն է լվացի, բուսայուղ չենք անում, սա դնենք իր տեղը, այսի միսը, կարտոշկեն էլ աղ եմ լցնում, մի լավ, միայն աղ, կլոր, բայց դանակով չես կտրելու, շարելուց, շարես նոր, ահա, ինտել տենց, լավ աղ եմ արե, ես թվում է լավ աղը, վսյո, ահա, լավ է, 5 եմ ստանում, թե 10, Եց, ես պակենք խոհանոց, միացնեմ, չէ հրանտ, չմիացնեմ, շուտ է, բայց մի 15 րոպե պետք է, որ ինքը։ Անինք, աշը որ վերցում է, սենց անում, հետս թուրա, կռիվ է անում։ Եվ, կանի։ Խորովածը շատ լավ բան է, ես շշերից ավել կարելի առնել, տանել, տեմույով պատվիրեմ, կլնի, չէ խորովածի շիշ։
Ամենալավը սովետի խորովածի շշերն են, սովետական միության։ Լավ, դու շարի, միսը շարի, ես էլ ես կոմի վրա հացը կտրեմ։ Ուրա մկրատը, մի րոպե ես մկրատը վերցեմ, որ լավաշը կտրեմ։ Ես իշքան լուծկի բերեցիր, զաչիներին լուծկի ես բերում, հավաքածույան լուծկիների։ Այստեղ մենք մատնաքաշել ունենք, լավաշը տնեմ այստեղ չչորանա, և մատնաքաշը։ Սա երկու։ Դու շարի, ես այստեղ անելիքներ ունեմ, անելիքներ, ես պատրաստեմ իմ գլխի ճարը տեսնեմ ես։ Այսի կաղը կարտոշկի վրա լցնես ձեթե, անում են կծու պղպեղ, հորած պանիր, այս հորած պանիրը համով էր, չէ, չեմ հիշում, այսի ինչ պանիր էր։ Այս սալաթից էլ լցնենք դնենք, պամիդորի սոկը և այս էլ մարինատը։ Օ, բաստումրան, ասել Լիլիթին, բաստումրան, ուր է իմ պատրաստած բաստուրման, այսա, սրանք էլ դասավոր է։ Ահա, վարումն էլ հարալո կտրեցի, հարալոն էտ մենակ մամաս կիմանա որնա, որովհետև ես փոքր ժամանակ, այսենց որ վարունգը կլոր կտրել են, ասել եմ հարալո, թե ինչ ամեն մի երեխա իր մանկության տարիներին, ինչ որ առարկաների, ինչ որ բաների ինքն է անվանում դնում, դա էլ իմ անվանումն է եղել, հետաքրքիր հիշեցի մանկությունս, պատմածները, հարալո, բաստուրման դունես լավ էիր կտրե, որ տեսա իմացա մենք ստանոք ունենք, լուրջ եմ ասում ես բարակ էիր կտրե, բաստուրման կտրում ենք բարակ, ես անհամբեր եմ, որոշեցի, որ պետք է միացնեմ, արդեն բան չի մնաց, որ ինչ է դվոցը ընգով, հոսանք խլեց, լամպի գույնը փոխվեց, կաղա կարտոշկա լվանը, երկու, հա, հենց ոնց որ աշկա չապսել, տեղը տեղին է, կհերիքի, ես այստեղ,
բանը պատրաստեմ։ Այստեղ ինչեր կան ավելորդ որն է, այս չիր, չամիչ, ոնց որ այս արաղն է, լա ավելորդ, այսի սենց մենակ այս մեծ բանկայով չդնեք, դնեմ այստեղ, մենակ թե չտանք կցենք, որ շշի մեջ գեղեցիկ լցնենք դնենք, թե չէ, Այսի սենց, հացը թողում այստեղ, ես գիտեիմ, դրա համար եմ ասում է 15 րոպե պետք է, որ միացնենք։ Այս հյութն էլ հենց սենց բանկայով։ Ահա, այսօր ափսաների քանակը շատ է։ Ինչու հեսա կտենակ։ Այս հացը մի հատ դնեմ այստեղ։ Հենց պետք լինի նոր։ Հետո կշարեմ։ Հատ հասկանամ ինչ եմ անում, սանց, ես մի քիչ դրանք մաքրեմ, լցնում ես ձետ կարտոշկին, հա, որ արել ես լցել ես հրանդ, արանքները, հա, լցել ես արանքները, ես չեմ հիշում, ոյ, չեմ հիշում, հին աշխարհը չեմ հիշում, ահա, դրեցի, ինչ որ հարկն է, հարկավոր է խորովածի հետ ուտելու համար, մարինատ, հարալո, կծու լոլիկի հյութ, կեչուպ, հորած պանիր, կծու պղպեղ, ջերմուկ, իհարկե կամպոտ էլ ունենք, բերեմ կամպոտ էլ լցնեմ, բաժակներ, օղին էլ դե անպակաս, Այստեղ մի հատ տեսնում ենք, թոնիրը կարմրել է և կատաղած սպասում է կարտոֆիլին ու խոզի մսին, բայց մի քիչ էլ թող տաքանա, այնքան տաքանա, որ այսպես ձեռք տաս վառի, մի քիչ երկար պահես ձեռքդ, եթե առանց տաքանալ լինի, այն չի լինում, ոնց որ կիսասառ թոների մեջ հաց թխես, չի լինի, բարկի մեջը չի լինում, բարկ թոների մեջ արջի հացեր են լինում, արջի չէ էլի, առաջի, բայց մենք ասում ենք արջի, արջի խացեր, արջնեք իմանա իրա հացերն է, 7 շիշն էլ հերիքեց, շամփուրները դատարկ չմնացին, այ քեզ աչկա չապ, բայց մոռացել եմ նաև բաստուրման կտրել, բաստուրման, ինքան համեղ ա եղել, շատ համով, շատ ընտիր բաստուրմա եմ պատրաստել, ես կտրում եմ պոկվում ա, Սենց էր կտրում, որ բարակայել է։ Որ։ Սուրա։ Դե հիմա թու փոքր էլ ինչ անեմ, չեմ կարում կտրեմ։ Հələ ես մեկը կտրեմ, ես մեկը մի քիչ բարակ մստից է։ Բայց լավն է, հրան, ես էլ բարակա ոնց որ սուջուխն էլի, տեսել ես, ես էլ բարակ էր միսը, բայց նայ սուջուխի նման է, տեսականի է, նազելի նազ, տեսականի, նազելի նազ, բաստուրմաների տեսականի, լայն, բարակ,
հաստ։ Մի հատ տեսականին էսա ցույց տամ, զարմացեք։ Դեք տեսականին։ Այս մեկը միսը բարակ էր, բայց դե համը գերազանց է։ Կարևորը համն է, համը։ Դուրը բաց։ Աշոտնա։ Ահա։ Քանի րոպե պիտի պահես։ Կես ժամ։ Կաթիլի կորուս չտաս դրա համար։ Օ, ինքան տանջանք եմ քաշել։ Ես էլ նայողն եմ, լավ։ Բա, տնական թարմը օղի, թարմը երկու օր առաջվա քաշած օղի է, թարմը թթի օղի, դիրետի վերևը, ճիշտ կոնես, էտի ինչն է, էլի թթի օղու արավն է, լավ, ենի մյուսի մեջ կլըտ խարնենք ջեջին։ Ջեջին խարնես ինչ անց, Հա էլի երկրորդ բերանին, սրան պրոպկա չկա, հանկարծ չթափվի։ Մի քանի գրամի համար չարչարվում ենք, այրան, չենք չարչարվում, բա հեշտ չի։ Մի բաժակ օղի ստանալու համար կարող է մի ահագին ջեջ օգտագործենք, մանավանդ որ շաքարավազն է քիչ է լինում, ինքը արդեն քիչ օղի է լինում։ Ես էլ սեղանի զարդը, բայց դե բաժակները բերեմ։ Լիլիթ, բաժակ բեր։ Չի է փայերան։ Բաժակներն էլ դնենք։ Եկար։ բարև ձեզ։ Բարև ձեզ, ինձ ես բարևում, թե հետևորդ։ Բարև հետևորդներ չէ։ Ոնց ես, հոգնած ես։ Չէ։ Լավ ես։ Սոված ես տենում ես, ես ինչ լավ սեղան եմ գցե։ Հաց կուտենք նոր Աշոտ ջան, կոֆե կխմես։ Կոֆե դնեմ։ Ախորժակը չի փակվի, չէ։ Ինչ են ասում։ Պապա է կանջի։ Կանի ես կոֆեն դնեմ։ Ինչ է խորով։ Խորոված, խաշլամա։ Ես ուղտի կրծքամիս եք խորովում։ Հավի։ Խեք կարտոշկեն բան չեք հարել։ Ինչ աներ, եկավ շեֆ խոհարարը, ուղղությունները ցույց տալիս։ Չի, կտրել է Աշոտ։ Ինչ ես անում։ Թողնեք նայեմ հարել։ Ես ինչ եմ անում։ Ես հավում կրծել եք։ Հա, ասելիից է։ Ավանդական ավանդույթներով, Աշոտ ջան։ Մի հատ բան արեք, էլի ձեզ տվեք 20 Ես ձեզ կա մնա, չկա։ տամ, կսես։ Սպասի լցնեմ մի հատ բանով։ Ից կամի դիպալից։ Հա, խոհարարն եկավ, սխալները բռնեց, ուղղությունները ցույց տալիս, կանի ես կլցնեմ, Աշոտ ջան։ Դու ինձ ձեռով պահել ես, այսքան բոլա։ Լավ, մի քիչ լից։ Լավ է։ Մի քիչ լից։ Մա շուտ գայր։ Կարտոֆիլները հանել է Աշոտը ու այսպես Հանը ջրոտ է շպրտել եք փեջի մեջ։ դե ինչ իմանանք որ Բոմժին տաշ չի ուտես։ Ոչ։ Բայց կտրել է պապատ դանակով։ Հա, կտրել է համը տվեց, հա։ Հա տեսնի, ես է կանում եմ ստե։ Այս ջազվան բանը առանց ձայնը, մեկ է տեսար թափվեց։ Կանի բաց եմ, ախի, ես կոֆեն, կանի կոֆեն բանը։ Անցամ թրիտ տակով։ Մսրամելիքի թուրն է, որ ասում է արի թրիս տակով անցի Դավիթին, հիմա
Քոննա, ես քո թրի տակով անցա։ Աշոտ ջան։ Հաջորդը հանի։ Հանի իմ տղային։ Կոֆե։ Ես ապտողոք չէի ուզում ունեց ամենից այդ գործի։ Ով։ Գործի գնար, գնա։ Չկա շատ աժեր է։ Ով։ Էլի չեմ ասում։ Աշոտ մինչև հա կսում ես։ Չէ ձեզ ավելացրա։ Բար մակիաժ անեմ քեզ։ Այդ բոցերը դուրս կասնես բոց։ Ոյ Աշոտ, նորի մակիաժ անեմ քեզ։ Ձրի մակիաժ արող ա եկե։ Ձերի, հա։ Ձրի, չի։ Ձերի սկի վրցին ես չեմ վեկալի զերաս։ Հա։ Մա։ Հաջա։ Աղսուսում ես ձեզ լծես։ Լցրիմ էլ Աշոտ։ Լավ ա։ Լցրել եմ, ընդեղ մնաց քանի շիշ։ Կարտոֆիլը մի հատ մնաց։ Էնել եմ դրան։ Հո մսերի վրա ձետ չես անելու։ Խոզի միս ա սալոտ։ Բիբար կլծես մի քիչ մեջ է շատ քիչ։ Ես քո օգնականն եմ։ Պովրի։ Շեֆ պովրի օգնականն եմ ես։ Աշոտ մի քիչ կոմանց վրցինի, որ մնա ինձ էլ մակիաժ անես։ Սա կամի բարով ունեց պրոշներից կսեմ։ Տատու կանես, որ միշտ էլ չհլնեմ կսեմ տենց։ Տատու անեմ։ Կավ օրենքները փոխեց։ Ֆորտ Բոյարի են արյուծի գլուխն ա վրաս, պատտիր արյուծի գլուխը, պասպարտուն, հիմա էտա։ Դե գնա նստի։ Հապիկ ծերիր։ Չէ, Աշոտ ջան։ Ինչ է։ Ես իրաց են 1200 դրամանոց կամպետներից չես առել։ Որ է Աշոտ։ Ես չեմ իմամ։ Դու տեսել ես ես կանֆետ ուտեմ, որ հələ կանֆետ է առնեմ։ Ես չեմ հիշում ինչ կանֆետ է։ Ես չեմ ուտում, մեծ էտի լավն է։ Բլինչիկ այ տղան։ Գնա նստի, ես կոֆեն կնայեմ։ Ինչ պետք է այս լսես։ Հա, տիա, չէ, տինա է։ Նայովի ա լսովի չի, են միջազվան ա սենյակից ձենը գալի։ Շոքացավ։ Բա, Աշոտը մեր սարկած բաները չի հավ։ Մի րոպե։ Գայտես թրիբ է։ Թռամ։ Օդը սարած է, գուշ ունես։ Հա։ Ուրա, որն ա քո սիգարետը։ Ծոցաջեբդ։ Հա, դե մեկի քարտ կա։ Հա։ Լուբոյի։ Հա։ Սրտովը դիշքան կանաս նա ձենի կծի։ Հա։ Էտի չիլնի։ Էտի արդեն չեղավ։ Ես էլ լուրջ եմ ընդունում, ասմա քարտիս փող գցի։ Ան։ Հաց կուտեր նոր էլի։ Սամա ես ամե կերած։ Գրեշ կա խտետը։ Աշոտ, բաստուրման դու կերար, չէ։ Համով էր, չէ։ Տեսնել են նեղ կտորնա։ Նայ։ Բարակ կտորնա։ Տենասին չեղավ էսի։ Քո ճաշերը իմ վրա չի գալի։ Ինչի Աշոտ ջան։ Երեք ճաշկերը թթվավոր ես էլի։ Ինչի։ Նույն ճաշերը կերած թթվավոր ես։ Հոլուրջ եմ ասում։ Աշոտ ջան, թարմ է, փաշ ճաշը։ Ինչի է մեծ տես։ Կարող է խարումի յուղով չես կարում ուտես։ Դա ի՞նչ կա։ Հեսի։ Կաղարում եմ ուտում։ Ասեմ սոկի բաժակներ։ Մամա։ Հա։ Ասում եմ ձևի համար մի քիչ ծերացի էլի։ Ինչ։ Ասում եմ ձևի համար մի քիչ ծերացի։ Ինչի։ Ժամանակը գա կծերանա տղա ջան։ Չէ, ժամանակը չկա։ Ժամանակը գա կծերանա։ Ուր ես ոսնի։ Ես եմ հանե։ Դուր մատանիներս հանեցի այդ միսնի։ Մատանի ինչ ես անում, սաղը գիտեմ որ։ Այն ականջողդ խփի մատիդ։ Այդ համես քանի օր ատամնա բուժարան։ Ինչի։ Ես իմաստության ատամս անում ռադանում։ Ցավում, հա։
Սա բան չէ, որտեղ էստեղ։ Ես Գալիս ես։ քանի օրով 7 օրով։ Գալիս ես։ Եգիպտոս։ Կչորանամ։ Մաղջեն։ Լիլի ջան, մի քանի հատ բաժակ կբերես իմ աղջիկ։ Ալո։ Դե գնա բեր։ Ջան։ Գնա բեր։ Հաց ուտեմ դա։ Մի այդտեղ չկա Լիլիթ։ Հաց ուտեմ դա։ Դե քսերոնի կողմից ստացել հաց ուտեմ։ Ես ասեցի գիշերվա ժամը Եթ հաց տվեք։ Աշոտ մի հատ այն հաց, այդ պապիրոզը թանցրու է։ Որ ասում ստոպ ծախեն։ Անջատի։ Դի ճվալով գայր գիշերվա։ Աշոտ դի գիշեր ճվալով գայր ոնց աներ ասեր։ Հա, ինչ ես ուտում Լիլի ջան։ Հեսա միսը կլնի։ Միսը կլնի, մարալը։ Իրոք հաղթում ես։ Դոս մնա։ Լիլիթ, պանիրը հավանել ես հորած։ Հա, դա բայց արդեն արխային է, տղեն եկավ։ Այս պարսիկի ավտոյի տակ ընդած բանը կփոխենք։ Որը։ Ես Բռնի, չէ։ տատին ջայլ վաղ դա գործել է միջև հիմա կա։ Էդի տատին չի գործը։ Ոչ, ունեմ ջայլ վաղ։ Չէ։ Չէ, հələ չի եղա, չէ։ Ես որ բացել։ Ասում եմ։ Հա, շուռ դուր։ Բայց անի ինչա տենցելու։ Խորովածը շատ լավ բան է, վայ, դույ, բայց փլավը ավելի լավ բան է, հա, քո տարբերակով։ Մենա ասում ես ենքան մի սեմկերը զզվացել եմ, քո տարբերակով փլավն ավելի լավ բան է, որ ճիշտն ասեմ ես էլ եմ հոգն էս մսերից։ Գիտես ինչ կուզեի Աշոտ, մեր հողամասի որոնք պոմիդոր, բիբարը, Խորովածաներ, հա։ հա, սալատ, Բարուգներ։ հա, վարունգնել։ Այդ դուրս տե, դուր, մատա, այդ ենց հալնում, որ մատանիները կորումա դուր, արծաթ այս։ Աշխատողն ավեն։ Հելը, ընդհանուր կոլեկտիվով չեք նկարվել։ Վիճակն ինչ տարի։ Նոր Աշոտը նայեց, այ հրանտ, շուռ, հա, շուռ տվես, չէ, միսն է շուռ տվիր, հա, շուռա տվե, ան գթալով բեր լցնեմ, ձերով մի արա։ Պապա, այդ մամային խես խապ է։ Ծրունին ինչ, ծրունիվրով ինչ ես խոսացել։ Տոհանը բացենք, օթափոխվի ենքան շոքա, հու, Լիլիթ գնա չմրսես, Ես չեմ մրսում, ես շոքից մեռանք արդեն, անզրոցիկ չկա ձրքես միայն սրքրվա։ դեղա, զգուշ, մի թափի, Համել ես հաց չեմ գալու դեմ չկան չեք։ ինչի, պակենք, մի հատ մեծ ապս է բեր, որ ես խորովածը լցնենք, ես էլ կամպոտ է, սա էլ կամպոտ է, դե լավա թողան, ես էլ հարմարացնենք այստեղ, որ խորովածի ապսեն դնեմ այդտեղ։ Աշոտը պարտադիր մատնաքաշ պետք է ուտի, տեսակ Լիլիթն էլ մատնաքաշով հաց ու պանիրը արեց, ասի դնենք ստեղ հենց պետք լինի կվերցնենք։ Ահա ոչ մի բան չէ մոռացել, չէ, նաև դուք էլ չմոռանաք բաժանորդագրվեք ու լայքեք, չէ Լիլիթ։ Մամա, Կասի, եղել է Աշոտ ջան, այս որ շատ մնում է չորանում է,
Ամենով պետք չի։ Ան, հեսա հաց։ Դուր ես պահեմ, դու քաշի։ Տենց լնում է։ Ուշ։ Շնորհակալություն։ Դուք շատ բարի եք։ Ամենալավը կարտոշկեն ալնում։ Լավն է, չէ՞ կարտոշկան։ Բաց բերանդ։ Օլոլոլո, այն որ կարտոշկան գցում են բերանը տակ խոսում են, է։ Որասեն այդպես տակեր $100,000 փող գտնակ ուտեիր։ Ոնց ուտեմ։ Սա շիշակ ուտեիր, չէ՞։ Չէ։ Անգլերեն կխոսային։ Անգլիսկի կլներ էդի։ Ես էլ փոքեմ։ Համովա։ Աղարել եք։ Հա, ոչ չէ։ Աղիա։ Ես եմ աղարը։ Լավ աղ եմ լցրել։ Ես գիտես քեզից ինչ եմ ցանկանում։ Ինչ։ Որ ես թոնիրը չբերես սենյակս։ Բա ում սենյակը դնեմ։ Համեցեք։ Ինչ կա, ոչ։ Էփելա։ Ամալյան եկավ։ Հեսա երբ։ Կարևորը Ամալյանն է, կարևորը Ամալյանն է։ Լուրջ չի գալի։ Ասացիցը գալիս է։ Գործեր անում Ամալը։ Հաց եկեր է։ Բա ինչ սեղաններ հավաքում։ Ինքորին։ Հա։ Զանգի թողա։ Տեսեք ինչ լավ կարտոֆիլ պատրաստինք համատեղ ուժերով, իհարկե մեր սխալը Աշոտը եկավ ուղղեց, իր տարբերակն առաջարկեց։ Մենք սխալ ենք արել։ Ձևը մենք չգիտենք։ Դու են անգամ ձուկներ, չէ՞ սարքեն։ Սարքին ձևով արի, Ինչ է, երկախիմ տնրան մեջ հաբեր։ Վերջ։ Տնրա մեջ մենակ։ Ինչ կան։ Աշուճականի։ հատկացնում ապեսա։ Լիլիթին է կան, չէ։ Չեկավ, չէ մամատ։ Պարավո չկա։ Զինվորներին բարի ծառայություն, հա։ Համեցի։ Էսի նոր տարվա հին սարֆետկեքն է։ Բա ինչ այն որ դուք եկաք շարին վերցի մեծ սարֆետկե։ Համեցի Ամալիա։ Այդ բա ինչ անենք կերուխումից հետո էլ պետք է այսպիսի բաներ ա լինում, հավաքենք, դնենք էս կոմ են կոմ, Լիլիթն էլ եկել ա ինձ օգնելու։ Ինձ է օգնում։ Լիլիթ հետ ինչ։ Լիլիթ չգցես։ Կամ Լիլիթ։ Ładnie gni. Centimetra. Վայ Լիլիթ, քեզ կրակն ընկանք ասենք օգնի, հանի։ Լիլիթ շուրա գալու ես անգամ է ապակի հավաքենք։ Մի արա։
Վայ Լիլիթ։ Տեսա լեղաճակ եղա, աղջի։ Կամած։ Բա, սիրելի հետևորդներ, մի հատ նայեք, սենց ծայրից ծայր խառը։ Լիլիթ ջան, հավաքի օգնի։ Կամած։ Օխոյ։ Դար գնա։ Այդ թող մնա սեղանը կսրբենք մեջը։ Սեղդեց հավաքեցիմ։ Դու քո պարտականությունը կատարեցիր, չէ՞։ Վայ Լիլիթ, երեխուն գործի դիր, ու հետևից էլ գնա։ Եվ ահա, մաքրեմ, սրբեմ, կարգեմ, որ առավոտ շուտ վեր կենամ, գնամ աշխատանքի։ Էսա։ Բոլորիս մոտ էլ այդպես է։ Ամենա սիրած պահը այն է, որ սեղանս դնում, պատրաստում, հավաքել է ինչի։ Բայց դե պիտի հավաքենք, ինչ անենք։ Էսա էլ մանրամասը ցույց չեմ տալիս եւ ցույց կտամ արդեն մաքրած վիճակում։ Եվ ահա, սիրելի հետևորդներ, լվացի։ Այսօր էլ վերջացրեցի իմ գործը, չալարեցի, այն մի պահ ալարում ես չէ, ասում ես լավ, թող այդ գործն էլ մնա վաղվան, բայց ասեմ, գործը վաղվան չեն թողի, ժամանակը ոսկի է։ Ինչու վաղվան չեն թողնի գործը, որովհետև վաղը նոր օր է բացվելու նոր գործերով։ Ինչքան էլ հոգնած էի, բայց դե լվացի, տեղը տեղին մաքրեցի, կարգեցի, տեսնում եք այսպես, ահա, ու ինձ ինչ եմ անում ասել ձեզ, սիրելի հետևորդներ, ինձ ինչ հարց է տանջում, չնայած ձեզ էլ կտանջի այդ հարցը, տեսնում եք, չէ, մենք կանայքս մտածում ենք, որ ամենաբարդ գործը մերն է և պնդում ենք մինչև վերջ, այո, ես էլ ամեն օր նույնն եմ ասում եմ մեր գործը, կանանց գործը դժվար է, ես իհարկե ինչ չեմ գովում, համոզված եմ, որ բոլորդ էլ այդպես եք մտածում, ինչքան էլ կինը հոգնած լինի, ինքը տղամարդուց շատ է գործանում, տղամարդն էլ է գործանում, աշխատում, բայց գալիս է գործից տուն, հոգնած, հանգստանում է, սուրճ է խմում, ուտում է, պարկում իր համար իր հանգիստն է անցկացնում, բայց մենք կանայքս աշխատանքից գալիս ենք և մի ամբողջ ընտանիք մեզ է նայում, ոնց ասած մեր երեսն է նայում, մենք ինչքան էլ հոգնած լինենք, պարտավոր ենք տան գործեր անել, մաքրել, լվանալ, թափել և ամենակարևորը կերակրի սննդի հարցը լուծել։ Դե հերիք չի սարքեցինք, կերանք, մի խոսքով այսպես լծվեց, կինն էլ պետք է հավաքի, սրբի, լվա, դասավորի։ Ինչ եմ ուզում ասել, հլա բա դուք տղամարդկանցից հարցրեք, իրենք էլ ասում են, որ մեր գործն է դժվար, դուք ինչ եք անում, որ ահա մի ճաշա էփում եք, մի շորա լվանում եք, միշտ էլ այդ հակամարտությունը եղել է երկու կողմերի միջև։ Ինձ հետ շատերդ համամիտ եք և կարող է շատերն էլ համամիտ չլինել։ Հիմա գրեք, տեսնեմ դուք որ տարբերակն եք նախընտրում, մեկնաբանություններում գրեք պարտադիր և ես էլ կկարդամ անպայման։ Դե ինչ սիրելի հետևորդներ, սիրելի կանայք, ձեզ առողջություն, ուժ, եռանդ, բոլորին առողջություն, ինչ էլ որ անում են կինն ու տղամարդը, իրենց ընտանիքի երեխաների համար են անում և չմոռանաք բաժանորդագրվեք իմ ալիքին, տարածեք ու լայքեք, բոլորիդ էլ բարի գիշեր։